Սովորում եմ նկարչություն, սովորում եմ կավագործություն, սովորում եմ կարպետագործություն, ես սովորում եմ մասնագործություն, ես սովորում եմ արծաթագործություն, ես սովորում եմ տեքստիլ նկարչություն, սովորում եմ գորգագործություն։ 2004 թվականին Ռուբեն և Մարիետ Գալչյանները Արմավիրի մարզի Բաղրամյան գյուղում ծրագրեցին հիմնել բացառիկ տաղանդիտեր, արվեստագետ Լևոն Գալչյանի հիշատակին նվիրված բարեգործական արվեստի մի օջախ, որը պետք է ծառայեր ցավոք արդեն մոռացվող հայկական արհեստների պահպանմանն ու վերակենդանացմանը։ Երեք քրտնաջան և անձնուրաց տարիների աշխատանքի շնորհիվ արդեն 2007 թվականին բացվեց Լևոն Գալչյան արվեստանոցը, գեղարվեստական արվեստների կենտրոնը։ Շնորհիվ ուսուցչական կազմի նվիրյալ աշխատանքի, մշակութային կյանքը աշխուժանում է նաև Բաղրամյան համայնքից դուրս և ընդլայնում հետաքրքրության շրջանակը։ Տարեկան կենտրոն են այցելում Բաղրամյան և շրջակա համայնքների տարբեր տարիքի 100-ից ավելի երեխաներ, որոնք անվճար ուսուցում են ստանում և ցուցադրում իրենց հեղինակային գործերը տարբեր միջոցառումների ժամանակ։ Նկարչության միջոցով ես կարողանում եմ արտահայտել իմ զգացումները, որոնք որ չեմ կարողանում արտահայտել, փոխանցում եմ թղթին։ Ես նկարում նկարում եմ ծաղիկներ, այդ ծաղիկները նկարը պետք է նվիրեմ մայրիկին։ Մեր դպրոցում նաև կա, որ նկարները շատ լավ ենք նկարում և բանխփում են պատին, օրինակ իմ նկարները դեռ չեն խփել, բայց ես պայքարում եմ, որ շուտով խփեն։ Իմ առաջին նկարը եղել է քաղաքները, ես իմ ցանկությամբ եմ նկարել և ընկեր Մովսեսը շատ է հավանել։ Առաջին նկարս է եղել է եկեղեցին, որ հիմա փակցրած է պատին։ Կազմակերպությունն արդեն ունի շրջանավարտներ, ովքեր շարունակում են իրենց գործունեությունն արվեստանոցում, ինչպես նաև մշակույթի այլ կառույցներում։ Ներկայում կենտրոնի շնորհիվ արվեստների և արհեստների ուսուցանվող տեսակները կենսունակություն են ձեռք բերում և նորովի տարածվում տարբեր համայնքներում։ Արևմտյան Հայաստանի մի շարք նահանգներ ունեն իրենց յուրահատուկ կարատեսակներ, որոնք որ փոխանցվել և հասել են մեզ։ Օրինակ, այստեղ մեր աշակերտուհին ասեղնագործում է մարաշ, որ այս կարատեսակը բնորոշ է հենց մարաշի տարածաշրջանում ապրող հայուհիներին։ Ասեղնագործություն, որ գնացի, զգացի գույնային համադրությունը, ինչպես պետք է անեմ։ Տենց սկզբից որեկա շատ բարդ էր, բայց հետո ընկեր Արմինեի շնորհիվ սովորեցի այդ ամեն ինչը։ Շատ եմ սիրում նկարել և դա ստիպեց, որ հաճախեմ Լևոն Գալչյան արվեստի կենտրոնի նկարչության բաժինը։ Այստեղ ուսումնասիրել եմ շատ նոր տեխնիկաներ, որոնցից մեկն էր աբստրակտ նկարչությունը, որը նոր էի սկսել ուսումնասիրել և ինձ համար անծանոթ էր։ Հայրիկս ասեց, որ կարպետագործությունը ամենահին հայկական գործվածքներից մեկն է և ուզում էր, որ ես սովորեի։
գորգը գործելուց անում ենք հանգույցներ, հետո կտրում ենք։ Ամեն շարքում պետք է նայել էսքիզին, որը էլի վանդակներով գծված է, որպեսզի գորգը լինի համաչափ։ Գալչյան արվեստի դպրոցի նպատակներն են երեխաների, պատանիների և երիտասարդների գեղագիտական դաստիարակության և զարգացման ապահովումը, նպաստել ազգային ավանդական մշակութային ժառանգության պահպանման և հանրահռչակման գործին, պահպանել ազգային արժեքները, գնալ դեպի նվիրական երազանքների իրագործմանը։ Դպրոցը, բացի նրանից, որ ինձ սովորեցրեց կավագործություն, նաև ձեռք բերեցի ընկերներ, որոնց հետ շփվում եմ նաև դպրոցի դուրս։ Բախտավորություն է այսօր ներկա գտնվել այս վարպետաց տասին, սիրով ընտարաչեց վերավերին և այս տակուկ բույնի մեջ մշակույթ փրող երթիկին տակ գտնվելով ուրախություն սկացի։ Յուրաքանչյուրի սպարտքն է եկող սերնդին դաստիարակել արվեստասեր և ազատատայն ոգով, հավատարիմ մնալով հզոր մտքին և ոգուն, պահպանել ազգային արժեքները, գնալ դեպի նվիրական երազանքների իրագործմանը։ 1, 2, 3, 4, 5, 1, 2, 3, 4… Սա կազմակերպություն է, որը հավատում է համայնքի պոտենցիալին և ներդրում է կատարում մարզում ոչ նյութական մշակութային ժառանգության ուղղված գործընթացներում։ Կենտրոնի հետագա զարգացման և ընդլայնման երաշխավորը ես եմ, դու ես, մենք բոլորս, այս հայրենասեր գործին միտված անմնացորդ նվիրումով և աջակցությամբ։